տեսակ դժվարության մեջ է, բայց եթե չի հաղթենք աս պատերազմի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պիտի դառնան եւ նաեւ մեր պատմությունը իմ կարծիքով կրնա վերջանալ։ Հայոց պատմության վերջին էջը կրնանք դարձնել, եթե կորսնցնենք աս հողամասը։ Լինել չլինելու հարց է դրված։ Ճիշտ այդպես, պետք է ասեմ, որ Արցախի կորուստը հայ ժողովրդի համար հսկա կորուստն է, որ կրնա մի քանի տասնյակ տարի հետո նշանակել հայ ժողովրդի ամբողջական անհետացում։ Արցախեն հետ եթե ազերները գրավեն այստեղ, հաջորդ տեղը Զանգեզուր է։ Բոլորս գիտենք, որ Զանգեզուրի վրա հողային պահանջներ ունին, ասում են կշարունակի Զանգեզուրի վրա, եթե Զանգեզուրը վերցուցեին, այսինքն բոլորիս համար հստակ է, թե ինչ պիտի նշանակի մեր հայրենիքի համար։ Արցախի պաշտպանությունը ոչ միայն արցախցիների խնդիրն է, այլև ամբողջ հայության եւ հայրենիքում եւ սփյուռս աշխարհի։ Անշուշտ, անշուշտ, ամեն մարդ պետք է զգա, թե ինչքան կարևոր է ասիկ, եւ ամեն մարդ պետք է ամեն ինչ անե հիմա, որ շուտ վերջացնենք այս պատերազմը։